Հռոմեացիներին ուղված նամակը վերջացրեցինք, պիտի սկսենք արդեն Կորինթացիներին ուղված նամակը, Պողոս Արաքյալը Կորինթացիներին ուղված երկու նամակ ունի, և առաջին նամակի առաջին գլուխը արդեն իսկ վկայում են մասին, որ այս համայնքում կային որոշակի խնդիրներ և այդ խնդիրներին ի պատասխան կամ այդ խնդիրներին լուծումներ առաջարկելու ուղղորդելու հավատացյալներին նպատակով Պողոս Արաքյալը իր նամակում անում է շատ կարևոր շեշտադրումներ, իմիջիայլոց այդ խնդիրները, որոնք համայնքում առաջանում են և որոնց լուծման համար դիմում են Արաքյալին, այդ մոտավորապես նույն խնդիրները շարունակվում են կամ առկա են նաև այսօրվա մեր կյանքում, այնպես չի, որ 2000 տարի առաջվա խնդիրներ են, որոնց որ մենք այսօր ինչ-որ կերպ փորձում ենք այս գլուխները կամ այս նամակները ընթերցելիս անդրադառնալ, այլ այդ խնդիրներից շատերը նաև առկա են, շարունակում են մնալ մեր կյանքում և շարունակում են նաև հարցեր առաջացնել։ Բնականաբար Պողոս Արաքյալը որևէ առիթ բաց չի թողնում համայնքին կամ հավատացյալներին ուղղորդել ճշմարիտ վարդապետության մեջ, ճշմարիտ քրիստոնեական կյանքի բերելով, և Պողոս Արաքյալը հստակորեն շեշտադրում է մի քանի կարևոր հանգամանքներ, որոնց որ ինքը անդրադառնում է, և ըստ այդմ արդեն մենք կարող ենք պատկերացնել, թե ինչ խնդիրների մասին է խոսքը։ Ձեր առիթով շարունակ գոհություն եմ հայտնում իմաստուն այն շնորհների համար, որ Աստված տվել է ձեզ Քրիստոս Հիսուսի միջոցով, որովհետև դուք նրա միջոցով հարստացաք ամեն ինչով, թե խոսքի առատությամբ, թե գիտությամբ, Քրիստոսի մասին վկայությունն այնպես ամրորեն հաստատվեց ձեր մեջ, որ ոչ մի շնորհ չի պակասում ձեզ, մինչ սպասում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությանը։ Նա հաստատուն կպահի ձեզ մինչև վերջ, որպեսզի անմեղադրելի լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյան օրը։ Հավատարիմ է Աստված, որի կողմից կանչվեցիք հաղորդակից դառնալու իր որդուն մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եղբայրներ, հորդորում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ բոլորդ միաբանվեք և ձեր մեջ պառակտումներ չլինեն, այլ հաստատվեք նույն մտքով և նույն համոզմունքով։ Եղբայրներ, քղվեացիներից ձեր մասին ինձ հայտնի դարձավ, որ հակառակություններ կան ձեր մեջ։ Նկատի ունեմ այն, որ ձեզանից յուրաքանչյուրն ասում է. ես Պողոսական եմ, մյուսը ես Ապողոսական եմ, մեկ ուրիշը ես Կեփասյան, մեկ այլն էլ ես Քրիստոսյան եմ։ Իսկ միթե Քրիստոսը բաժանված է, միթե Պողոսը խաչվեց ձեզ համար, կամ Պողոսի անունով մկրտվեցիք։ Գոհություն եմ հայտնում իմաստուն, որ ձեզանից ոչ մեկին չմկրտեցի, բացի Կրիսպոսից և Գայոսից, որպեսզի ոչ ոք չասի, թե իմ անունով մկրտվեցիք։ Մկրտեցի նաև Ստեփանոսի ընտանիքը, չգիտեմ ամենևին, թե ուրիշ մեկին մկրտած լինեմ, քանզի Քրիստոսն ինձ չուղարկեց մկրտելու, այլ ավետարանելու, ոչ խոսքի ճարտարությամբ, որպեսզի Քրիստոսի խաչը չկորցնի իր իմաստը։ Արդեն իսկ իր նամակի սկզբում Պողոս Արաքյալը ընդգծում է այդ բաժանության մասին, որը առկա էր համայնքում։ Եվ Պողոս Արաքյալը հատկապես իր խոսքի մեջ շեշտը դնում է նրա վրա, որ եկեղեցին մեկ է։ Կապ չունի դու Կորինթոսում ես ապրում, կապ չունի Եփեսոսում ես ապրում, կամ որևէ ուրիշ համայնքից ես։ Եթե դու հավատում ես Քրիստոսին, եթե դու քրիստոնյա ես, բնականաբար բոլորս էլ մեկ ենք Քրիստոսով։ Եվ Պողոս Արաքյալը շատ նրբորեն դնում է այս շեշտադրումը, որ փոխարենը դուք նայեք մեկըդ մյուսին փոխարենը նայեք, թե ինչն է ձեզ միացնում, դուք ավելի շեշտ դնում եք նրա վրա, թե ինչն է ձեզ բաժանում։ Այսօր էլ նույն խնդիրը կա մարդկային մեր կյանքում։ Մենք ավելի շատ, երբ որ համախմբում, անկախ նրանից, դա եկեղեցական համայնք է կամ որևէ ուրիշ միավոր, կապ չունի, բայց երբ որ մարդիկ համախմբվում են, դա կլինի աշխատավայրում, դա կլինի ուսման վայրում կամ հասարակական որևէ այսպես բնակավարում, մենք մարդկային մեր հարաբերությունները ավելի շատ կառուցում ենք այն տարբերությունների վրա, որը որ մեզ պառակտում է։
Իհարկե, այն որ մարդը կարող է լինել տարբեր եւ մեզանից յուրաքանչյուրը մյուսից տարբեր է, այդ նորմալ է եւ դա բնական է ու դա աստվածային շնորհ է նաեւ։ Բայց այդ տարբերությունները չեն, որ պիտի առիթ դառնան մեր պառակտումների։ Մենք պիտի կարողանանք մեկս մյուսին լսել։ Մենք պիտի կարողանանք հարգել եւ ընդունել դիմացինի կարծիքը կամ դիմացինի մոտեցումները, որքան էլ որ դա կարող է մեզ հարմար չլինել կամ մեր համար ընդունելի չլինել, բայց մենք պարտավոր ենք մարդուն հարգելու, անկախ նրանից, այդ մարդու ընկալումները, պատկերացումները մեզ դուր են գալիս կամ դուր չեն գալիս։ Եվ այս ամենին հակառակ, ինչն է մեզ միացնում։ Մեզ միացնում են շնորհները, որ Աստված մեզ բոլորիս տվել է։ Մեզ միացնում է Աստծո սերը, մեզ միացնում է Աստծո ողորմությունը։ Ես ինչ որ մի առիթով, ասենք, այսպես ինչ որ մի մեղք եմ գործել, մեկ ուրիշ մեղք է գործում, ամեն մեկս էլ մեղավոր ենք։ Ամեն մեծ կամ փոքր կարևոր չի, բայց մեզ այստեղ միացնում է ինչը, որ ինձ էլ, ձեզանից յուրաքանչյուրին էլ համախմբող Աստծո սերն ու ողորմությունը։ Եթե մենք ուզում ենք փրկություն, ուրեմն ինձ էլ, դիմացինին էլ, որևէ մեկ ուրիշ մարդու էլ կարիք ունենք Աստծո սիրո եւ Աստծո ողորմածության։ Ու հեչ կարևոր չի, թե ով ինչ մեղք է գործել կամ ով ինչքան մեղք է գործել։ Հետևաբար շատ կարևոր է, երբ որ մենք այդ էլ է շնորհ, երբ որ մենք կարողանում ենք շեշտը դնել նրա վրա, թե ինչն է մեզ միացնում ու անել ամեն բան, որ այդ արժեքը ել ավելի զորանա, ել ավելի ամրանա։ Պողոս Արաքյալը նաև խոսում է քրիստոնյայի մասին, ով պատկանում է Քրիստոսին, ինքը հենց շեշտը այսպես է դնում։ Դու պիտի գիտակցես ու հասկանաս, որ դու պատկանում ես Քրիստոսին, դու ծառայում ես Աստծուն։ Ու սա պատասխանատվություն է, սա նաև շնորհ է, եւ առավել եւս պատասխանատվություն յուրաքանչյուրիս համար։ Եվ մյուս կարևոր շեշտադրումը, որ Պողոս Արաքյալը անում է, այն է, որ Աստված բոլորինն է, ինչ որ մեկի սեփականությունը չի։ Չի կարող որևէ մեկ ասել, որ ես ավելի շատ եմ հավատում, քան այս մյուսը, թե այն մյուսը։ Այս արդեն նշանակում է սայթաքել ճշմարիտ ճանապարհից։ Երբ որ Պողոս Արաքյալը առհասարակ գոհություն է հայտնում Աստծուն, ինչպես որ այստեղ ընթերցված հատվածում, երբ որ սկզբում ինքը փառք եւ գոհություն է մատուցում Աստծուն, ինչն է շեշտադրում, ինչի համար ենք մենք գոհություն մատուցում Աստծուն։ Առաջին հերթին եւ ամենակարևորը, որ Աստված իր խոստումները կատարում է միշտ, հակառակ նրան, որ մենք մարդիկը շատ հաճախ սայթակում ենք եւ շատ հաճախ հեռանում ենք Աստծո կամքից։ Մյուս կարևոր հանգամանքը, ինչի համար Պողոս Արաքյալը գոհություն է հայտնում Աստծուն, Աստծո շնորհների համար, այն առատ շնորհների, որ Աստված պարգևել ու բաշխել է յուրաքանչյուրիս։ Եվ Պողոս Արաքյալը նաև գոհություն է հայտնում Աստծուն մեզ տրված այն նպատակի համար, որը վերջնակետն է, հանուն ինչի ենք մենք ապրում։ Հանուն փրկության, հանուն երկնքի արքայության։ Սա մեր կյանքի իմաստն է, սա մեր կյանքի նպատակն է։ Ու քրիստոնեության մեջ շատ հետաքրքիր պարադոքս կա, հոգևոր կյանքի ճանապարհին ամեն մի հանգրվանը, ամեն մի վայրկյանը հոգևոր կյանքում եւ ինչ որ բանի սկիզբ է անընդհատ եւ միևնույն ժամանակ նպատակակետ, որտեվ ամեն մի վայրկյան դու ինչ որ մի բան սկսում ես, բարությունը, առաքինությունը, ազնվությունը, սերը, անընդհատ սկսվող արժեքներ են։ Եթե իհարկե դրանք անկեղծ են դրսևորվում, ինքը կամ կա, կամ չկա, կամ անկեղծ է, կամ գոյություն չունի։ Այդ ձևական դրսևորումները, որ մենք ձևացնում ենք, որ դրանք ինքնախաբեություններ են իհարկե։ Եվ ինքը միևնույն ժամանակ մեր կյանքի վերջնակետն է, վերջնանպատակն է, չէ՞ որ այդ սերը, այն արժեքները, բոլոր քրիստոնեական արժեքները երկնքի արքայության դռներն են բացում մեր առաջ։ Այս շատ կարևոր է։ Եվ եթե մենք մեր հոգևոր կյանքի ընթացքում հաճախ առիթ ունենում ենք սրա մասին մտածելով, որ ամեն մի վայրկյանը մեզ տրված մի նոր հնարավորություն է։
եւ նաեւ նպատակակետ։ Այս պահին, եթե ես կարողացա լիարժեքորեն անել այն ինչ որ ես պիտի անեմ, իբրև մարդ, իբրև քրիստոնյա, իբրև Աստծո զավակ, ուրեմն այդ պահը ուրեմն լիարժեք ես ապրեցի։ Այլապես մենք բաց կթողնենք այդ պահը։ Եվ հետո չգիտեմ հնարավորություն նորից կտրվի մեզ թե ոչ։ Իսկ առհասարակ մարդկային համայնքներում շատ կարևոր է, որ տիրի միաբանությունը մարդկային տարբերություններով հանդերձ։ Խոսքը նրա մասին չի, որ մենք բոլորս նույն ձևով պիտի մտածենք, նույն կերպ պիտի ապրենք կամ նույն արժեքներին պիտի դավանենք, բայց կան հիմնարար սկզբունքներ եւ արժեքներ, որոնք բոլորիս համար համընդհանուր են։ Բայց միևնույն է, ամեն մեկս մեր ձևով կամ մեր տեսակով ենք այդ արժեքները վերապրում եւ այդ արժեքները կյանքի կոչում։ Բայց միաբանությունը հաստատվում է սիրով, երբ որ մենք մեր տարբերություններով հանդերձ մեկս մյուսի նկատմամբ վերաբերվում ենք սիրով։ Բոլորս էլի վերջո քույրեր եւ եղբայրներ ենք, բայց այդ քույր եղբայր լինելը ասելով չի միայն։ Առավել եւս այդ իրական կյանք է, որը որ մենք պիտի ապրենք։ Մի առիթով, երբ որ ես աղանդավորի հետ էի խոսում, շատ վաղուց էր, ասեց իմ հոգևոր քույրն է, ասին չես ասում քո հոգևոր քույրն է, դե այո իմ հոգևոր քույրն է, ասի եթե քո հոգևոր քույրն է, իր կյանքը դու քո քույրիկի համար կտաս, մտածեց, հարցի չպատասխանեց, ասեց այ երբ որ դու կկարողանաս այդ համոզումը ունենալ, որ դու այդ քո քույրի քրոջ համար կյանքդ կտաս, այն ժամանակ կասես հոգևոր, ասելով չի մենակ ախր։ Մենք շատ հաճախ ասում ենք, սա մեր հոգևոր քույրն է, սա մեր հոգևոր եղբայրն է, բայց տակը ոչինչ չկա։ Տեղն եկած տեղը, եթե պահն էլ կա, մենք այդ մարդուն լավ էլ կարհամարենք եւ կողքով կանցնենք անտարբերորեն։ Դա մենակ ասելով պարտադիր չի անպայման ասես։ Կարևորը որ դու դա տեսնես ու դա զգաս։ Դիմացինի մեջ տեսնես քո քրոջը, քո եղբորը Քրիստոսով։ Եվ հեչ պարտադիր չի, որ դու այդպես անպայման ձևակերպես։ Կարևոր այն ներքին մղումն է, ներքին այդ ցանկությունն է, որը պիտի դրսևորվի դիմացինի հանդեպ։ Իսկ միության համար Պողոս Առաքյալը երկու կարևոր շեշտադրում է անում։ Առաջինը մեկ ճշմարտությանը դավանել չի կարող ամեն մեկիս համար հոգևոր կյանքում լինի տարբեր ճշմարտություն։ Կա մեկ ճշմարտություն, որը մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ երկրորդը այդ ճշմարտության մասին խոսելն է, որ բոլորս կարողանանք այդ ճշմարտությունը կրենք ու խոսենք։ Ճշմարտությունը մենակ ասելը չի, ճշմարտությունը խոսքի ու գործի ներդաշնակությունն է։ Այս դեպքում է, որ իրական կդառնա մեր միաբանությունը։ Պողոս Առաքյալը այստեղ պառակտումներին անդրադառնալիս 4 տարբեր համայնքային, այսպես կարելի ասել, խմբերի անդրադառնում, ինչպես որ լսեցիք, պողոսական, ապողոսական, կեփասյան եւ քրիստոսյան, ասում է, ով է ձեզ բաժանել, այս մեկը ասում է ես պողոսական եմ, մեկը ապողոսինն է, մեկը քրիստոսյան է, մեկը կեփասյան եմ եւ այլն եւ այլն։ Այսինքն համայնքում կային այսպիսի խմբավորումներ, ամեն մեկը իր համար որոշակի այսպես անուններ ընտրել, ենթադրելի է, որ նրանք ովքեր որ իրենց համարում են պողոսական, սրանք ոչ հրեաներն էին։ Ավելի շատ հեթանոսներն էին այս խմբի մեջ մտնում, որտեղ Պողոս Առաքյալը ինքը միշտ այսպես ազատության կողմնակից էր, հա, հիշում եք, մենք նախորդ մեր հանդիպումների ընթացքին այս թեմային էլի անդրադարձել ենք եւ ես ընդգծել եմ, որ Պողոս Առաքյալը միշտ ասում էր հեթանոսներին պետք չի դնել գաղափարների մեջ, որ թլպատվեն հետո դառնան քրիստոնյա։ Այսինքն ինքը ավելի ազատ էր թողնում հեթանոսներին եւ հեթանոսներին բնականաբար սա սրտամոտ էր եւ հեթանոսները սիրում էին Պողոսին։ Հենց այն ազատության համար, որ Պողոսը իրենց տալիս էր, այլ ոչ թե պարտադրում էր, որ գնացեք թլպատվեք, հետո նոր մկրտվեք։ Հետևաբար Պողոսին սիրողները այստեղ կամ Պողոսին հարողները կամ իրենց պողոսական համարողները ավելի շատ հեթանոսներն էին։ Ապողոսականները դրանք հիմնականում հրեաներն էին, Ապողոսն էլ քարոզիչ էր, Քրիստոսի 12 առաքյալներից չէր, բայց 72-ից մեկն էր, ով շատ այսպես հայտնի քարոզիչ էր եւ տարբեր համայնքներում քարոզում էր քրիստոնեությունը։ Կեփասականները կրկին հրեաներն էին, ավելի շատ այն հրեաները, ովքեր որ օրենքի ջատագովներն էին,
ովքեր որ ավելի շատ այսպես օրենքի տառից էին կարճած, քրիստոնյաների պարագային կամ քրիստոսյան իրենց համարողների պարագային, գիտեք խնդիրը այստեղ որն է, որ դու քեզ համարում ես քրիստոսյան ու մտածում ես, որ ոչ թե դու ես պատկանում Քրիստոսին, այլ Քրիստոս քո սեփականությունն է։ Այստեղ խնդիրը, պրոբլեմը այստեղ է, իսկ ով ասեց, որ Քրիստոս քո սեփականությունն է, քոնը Իրանը չի։ Ով կարող է Քրիստոսին սեփականացնել։ Հետևաբար, այս բաժանումների կոնտեքստում չի կարելի ասել, որ ես քրիստոսյան եմ, դու պողոսական ես, այն մեկը իսինչական է։ Ուրիշ բան է, որ մենք այսօր մեզ համարում ենք քրիստոնյաներ, սա համընդհանուր մի տեսակ ձևակերպում է, կոչում է, շնորհ է մեզ տրված, բայց մենք Քրիստոսին չենք սեփականացնում, ես չեմ ասում, Քրիստոսն իմն է, քոնը չէ, Քրիստոս բոլորինն է, եւ ոչ միայն քրիստոնյաներինը, Քրիստոս բոլորի Աստվածն է, ուրիշ բան է մարդիկ դա ընդունում են կամ դրան հավատում են, թե չէ։ Կարևոր սխալը այստեղ է, որ այս համայնքում այդ պառակտումների հիմքն էր դրված, որ մարդիկ այսպես տարբեր խմբավորումների մեջ էին բաժանված։ Իրականում միաբանությունը եւ միաբան լինելը ամենակարևոր պայմանն է հոգեվոր կյանքում ճշմարտությունը կրելու եւ ոչ միայն կրելու, այլ նաեւ այդ ճշմարտությունը մարդկանց փոխանցելու։ Ուստի առհասարակ հոգեվոր կյանքի արժեքները այնպես չի, որ դու դիմացինին կարող ես պարտադրել։ Քրիստոնյա ոչ մեկին չես կարող պարտադրել, որ լինի։ Դու կարող ես ցույց տալ ճանապարհը, ցույց տալ քո օրինակը, ցույց տալ քո կյանքը, բայց շատ կարևոր է, որ դու իրականում ապրես այդ ճշմարտություններով ու տարբերությունները քո ընդգծելով, տարբերությունները ավելի այսպես ինքդ քեզ համար շեշտադրելով, բայց նաև ընդունես, որ դիմացինն էլ իրավունք ունի քեզանից տարբեր լինելու։ Քրիստոսի օրինակը հիշեք, Քրիստոս ոչ մեկին չստիպեց որևէ հարցում, որ ամենաշատը ինքը իրավունք ուներ։ Քրիստոս ամեն մեկին ընդունեց այնպիսին, ինչպիսին որ կա։ Այսօր էլ Քրիստոս մեզ ամեն մեկից ընդունում է այնպիսին, ինչպիսին մենք կանք։ Շատ հաճախ մենք է, որ մենք մեր տարբերությունը չենք կարևորում, չենք ընդգծում, մեր դիմագիծը, մեր եսը։ Հետևաբար մեր խնդիրը անպայման կյանքի նպատակը, այդ մեր տարբերությունը, մեր դեմքը շեշտադրելը չի։ Մեր խնդիրը, մեր տեսակը, մեր տեսակով ապրելն է, բայց ճշմարտության իրական զինվոր լինելն է, անկեղծորեն Աստծո խոսքին հետևելն է, դիմացինին հարգելն է, կարողանալ ընդունել, որ դիմացինն էլ իրավունք ունի լինելու տարբեր։ Քրիստոս բոլորիցս տարբեր էր, բոլորիցս։ Եվ ինքը այդ իր տարբերության մեջ առավել շատ մարդ էր, քան թե մեզանից յուրաքանչյուրը։ Եթե մենք միակ օրինակը ունենք, որին որ պիտի կարողանանք նմանվել, այդ Քրիստոս է, որին պիտի կարողանանք ձգտել անկեղծորեն, ամբողջ հոգով եւ ամբողջ սրտով։